Construction-ը լրանում է մարտի 1-ի ողբերգության 10-րդ տարելիցը, է իրավական առումով ինչ իրավիճակ ունենք այս կողմում եւ քաղաքական առումով ինչ իրավիճակ ունենք, եթե ներկայացնեք։ Իրավական առումով գոյություն ունի չփակված գործ, բազմաթիվ հայտնիներով ու անհայտներով, բայց չկա ցանկություն վերջնական բացահայտում անելու։ Քաղաքական առումով գործող իշխանությունը նախորդ իշխանության շարունակողն է, նաև մարտի 1-ից հետո իշխանությունը պահողը, որին ձեռնատու չի, որ այդ գործը բացահայտվի։ Նաև չգիտեմ, կարող է քաղաքական ինչ-ինչ խնդիրների համար գործը բացված է պահում, այդ իրենց ներքին մեկնաբանության, ներքին բացատրության խնդիրն է, խոսքս վերաբերում է Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան փոխհարաբերությունների մեջ։ Վերջին շրջանում Սամվել Նիկոյանի ելույթից հետո դարձել քննարկվում է այս երկու անձանց պաշտպանություն։ Գիտեք, Սամվել Նիկոյանի ելույթից առաջ ես ելույթ ունեցա, որտեղ խնդիր դրեցի, որ իմ համար հարցերի հարցը նա է, թե ով մարտի 1-ի առավոտյան հրաման տվեց մտնել հրապարակ, որտեղ իսկապես հարցերի հարցը դա է, որտեղ ակնհայտ է, որ հանրահավաքային շարժումները ունենում են իրենց պիկերը, ու պիկերից հետո, երբ որ մաքսիմալ մարդն է հավաքվում, դրանից հետո սկսում է հանրահավաքը նվազել, որտեղ մարդը տուն է գնում, հարցում են, ասում են, այն օրվա շատ մարդու չափ մարդ կար, ասում են, չէ, մի քիչ պակաս էր, ճունը էսպես, այդ բոլոր քաղաքականության մեջ ակտիվ ովքեր հանրահավաքային գործնալությունը, բարի 26-ին կարծում եք անցել էր, 6-ի պիկն անցել էր ու օր-օրի նվազում էր, թե քաղվելուցաբանությունը, թե այդ գործի հմուտ մարդիկ հասկանում էին, որ հրապարակի ղեկավարները Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարությամբ խնդիր ունեն հանրության քանակը այդ նվազելը կանգնեցնելու։ Նաև խնդիրներ ունեինք նյութական առումով այդ հանրահավաքի հրապարակի գիշերները մնացող գիշերակաց ապահովելու համար։ Եվ բացարձակ կարիքը չկար այդ գիշերով մտնել հրապարակ, որտեվ մարող պրոցեսին բիրտուժային մոտեցում ու դրանով մարող չէր, պարոն Սարգսյան, եթե իրանքի վերջը գնաց դրան։ Հնարավոր է, օրինակ մարտի 1-ին էլ էր ավելի շատ մարդ հավաքվում։ Այսինքն, որ 26 առանց ՆԱՏՕ-ի Սերսարքսյանի անավագից կալեստեր։ Գիտեք, իմ համար, որ երկու անգամ անձամբ ներսի, նույնիսկ կարելի ասել երեք անգամ, եթե հաշվի առնենք 2003-ի ընտրություններից հետո նաև ապրիլի 12-ը, որ այդ պրոցեսներով անցել է, իմ համար ակնհայտ է, որ ցանկացած երկրում, ցանկացած տեղ ես կարող եմ օրինակներով վերել, որ գոյություն ունի հանրահավաքային շարժման պիկ, այդ պիկից հետո սկսում է նվազել, այդ նվազելը կանգնեցնել հնարավոր չի։ Այսինքն էս ակնհայտ է, էս իմ համար աքսիոմա է, ապացուցելու կարիք չկա, որ այդ կարող էր վերաճել։ Ես կարծում եմ, որ Սերժ Սարգսյանի համար էլ այդ ապացուցելու կարիք չկա, որտեղ ինքը ազգային անվտանգության ղեկավար է եղել եւ շատ լավ տիրապետում է այդ գործիքներին, շատ լավ գիտեր ներքին իրավիճակը, այնտեղ ամեն ինչ լսում ու նկարահանում էին այնպես, ինչպես իրենք են ասում։ Իսկ որ իրենք անհամաչափ ուշ կիրառեցին, այդ մասին նաև միջազգային հանրությունը իր բոլոր հարթակներով ամրագրեց, որ այդ ուժը անհամաչափ էր, այսինքն 2000 հրապարակում քնած մաքսիմումն եմ ասում մարդու վրա, 6000 ներքին զորքերի զինվորներով ու ոստիկաններով հարձակվում են, որից հետո այդ բռնությունները շարունակում են այս Մաշտոցի պողոտայում, ու այդ ձևի բռնություններ նման վերաբերմունք նույնիսկ Զավթիչ պետության զինվորները Զավթաց երկրում չէին անի, ինչ այդ ամենամեծ խայտարակություններ այդ առավոտից հետո կեսօր այս փողոցում տեղի ունեցող։ Պարոն Սարգսյան, փետրվարի 26-ը դուք համարում եք իշխանապողության չօգտագործված հնարավորություն։ Այդ ես ընդհանրապես ասում եմ, որ հանրահավաքային պիկերը, երբ որ քաղաքական գործ չի հմուտ փորձառու լինելու ամբողջ իմաստը նրանում է, որ ինքը կարողանում է, երբ որ ունի այդ պիկը, այդ ուժը ճիշտ օգտագործել, այսինքն այդ ուժի պարագան է, որը տանում է խնդրի լուծման, երբ որ դու ավելի ուժեղ ես, քան իշխանությունը, հանրային հավաքի այդպիսի մի զանգված կա, որը շատ ավելի ուժեղ է, քան իշխանությունը։ Ես այդ տեսել եմ Ստեփան Դեմրչյանի ընտրությունների ժամանակ, երբ որ ես հանրահավաքը վարելով եկա կենտրոնական ընտրական հանձնաժողովի դիմաց, որտեղ պարոն Վարյանը փակել էր, բարեբախտաբար իրեն էլ կարող եք հարցնել, եւ ընդամենը 5 րոպեի ընթացքում ինքը բացեց ճանապարհը, որտեղ հանրային այդ էներգիան այնպեսին է, որ մարդը տեսնում է, որ ամբողջ ժողովուրդն էստեղ է, ու անիմաստ է դրան հակադրվելը։ Եվ այդ առումով այդ պիկերը պիտի ճիշտ օգտագործես, երբ դու ուժեղ ես,
այդ ուժի դեպքում իշխանությունը գալիս է քու հետ բանակցության։ Ինչու՞ չեղավես դեպքում։ Դու պիտի մաքսիմալը վերցնես։ Իմ կարծիքով միակ թերությունը եղել է արտաքին քաղաքական վեկտորի դավաճանությունը այս պարագայում, որովհետև թե Ստեփան Դեմրչյանի պարագայում, թե Լևոն Տեր-Պետրոսյանի պարագայում սպասելիքները Մոսկվայից էին, ավելի շատ քննադատվում էր մինչև վերջի պահը Եվրոպան, Եվրոմիությունը եւ այլը, վերջի պահին արդեն երբ որ Ռոբերտ Քոչյանը հետ վերադարձավ Մոսկվայից, նոր սկսեցին արդեն Եվրոպային դիմել, Միացյալ Նահանգներին դիմել, երբ որ արդեն ունեին քաղ բանտարկյալներ, ձերբակալվածներ, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի դիմում էին, որովհետև համարժեք չէր ինձ պատասխանը ընտրություններին, հա, Եվրոպացին դիմում էին, որովհետև Ռուսաստանից արդեն հույս կտրել էին, որովհետև Ռուսաստանի ընկերները այլևս չէին պատասխանում, դիմում են այդ ժամանակ, երբ որ տեսնում են այնտեղից ում վրա որ հույս են դրել, նա ստել է, որովհետև տեսեք, իմ համար իշխանապողության համար կամ իշխանությունը պահելու համար գոյություն ունի 4 ռեսուրս, համար 1-ը ու ամենաուժեղը դա հանրային ռեսուրսն է, համար 2-րդը դա նյութական ֆինանսական ռեսուրսն է, համար 3 դա ադմինիստրատիվ ռեսուրսն է եւ համար 4 դա արտաքին քաղաքական ռեսուրսն է։ Հայաստանի պարագայում այսօրվա դրությամբ համար 2-ն է ժողովրդավարակ հանրային ռեսուրսից հետո, երկրորդ ռեսուրսը դա արտաքին քաղաքական ռեսուրսն է։ Լևոն Տեր-Պետրոսյան հանրային ռեսուրսն ուներ անսահման, այսինքն հանրությունը ամբողջությամբ իր հետ էր։ Ադմինիստրատիվ ռեսուրսը նույնիսկ դատախազությունից, նույնիսկ արտգործնախարարությունից, որ երբեք այդպիսի բաներ չեն եղել, միացան իրան։ Ֆինանսական ռեսուրսի առումով նեղություն չենք ունեցել, ես ներսի մարդ եմ եւ մինչեւ վերջի պահը կարողանում ենք այդ խնդիրները լուծել, թե հեռուստաեթերի, թե գիշերակացի եւ այլնի եւ այլնի։ Այսինքն, այստեղ միակ ռեսուրսը արտաքին քաղաքական ռեսուրսներ, որը ոչ միայն վստահելի չեղավ, այլև դավաճանեց։ Իմ կարծիքով, իմ խորին համոզմամբ նույնը տեղի է ունեցել նաև 2003 թվականին, իսկ Ուկրաինայում ու Վրաստանում հաջողեցին այդ հեղափոխությունների այդ փուլի ժամանակ, որովհետև հստակ արտաքին վեկտորի աջակցություն ունեին եւ այդ արտաքին վեկտորը գործող իշխանությանը եւ ուժային կառույցներին զգուշացնում էր, որ պրոբլեմներ եք ունենալու, եթե գնացիք դեմոկրատական գործընթացներին հակառակ։ Հասկանալ եք, շնորհակալություն, պարոն Սարգսյան, շնորհակալություն։